Արտակարգ իրավիճակներում արագ եւ համակարգված արձագանքը վճռորոշ դեր ունի մարդկային կյանքեր փրկելու եւ պատշաճ կազմակերպված արձագանք ապահովելու համար։ Այս համատեքստում կարեւոր նշանակություն ունի արտակարգ ծառայությունների, հատկապես 911 ահազանգման կենտրոնի օպերատորների մասնագիտական կարողությունների շարունակական զարգացումը։ Ռուս-հայկական մարդասիրական արձագանքման կենտրոնը, կարեւորելով այս առանցքային օղակի դերն արտակարգ իրավիճակների կառավարման համակարգում, մայիսի 12-ից 23-ը կազմակերպել է փրկարար ծառայության 911 ծառայողների մասնագիտական ուսուցում գործողությունների ալգորիթմներ թեմայով վերապատրաստման դասընթաց, նպատակ ունենալով կատարելագործել արտակարգ իրավիճակների շուրջօրյա արձագանքման համակարգի Երևանի եւ մարզային օպերատորների մասնագիտական կարողությունները, բարելավել արձագանքման արագությունն ու ճշգրտությունը, ինչպես նաեւ զարգացնել ճգնաժամային իրավիճակներում ճիշտ որոշումներ կայացնելու ունակությունները։ Հատուկ ընդգծվել է այն միտքը, որ օպերատորի աշխատանքը չի սահմանափակվում միայն սահմանված ալգորիթմներով։ Յուրաքանչյուր մասնագետ պետք է կարողանա արագ արձագանքել իրավիճակի առանձնահատկություններին, դրսևորելով ճկուն մտածողություն, վստահություն սեփական ուժերի նկատմամբ եւ բարձր պատասխանատվության զգացում։ Դասընթացի ավարտին մասնակիցներին շնորհվեցին հավաստագրեր, որպես վկայություն ձեռք բերած մասնագիտական գիտելիքների եւ հմտությունների։ Սա կրկին ընդգծեց, որ բարձր պատրաստվածություն ունեցող 911 ահազանգման կենտրոնի օպերատորներն առանցքային դեր ունեն հասարակության անվտանգության ապահովման գործում։